Առաջիկա օրվա ընթացքում Հանրապետության առավելապես հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ քամուուժ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ, առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հարավարևմտյան 3-ից 8 մետր վարկյան օդի ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Շիրակում գիշերը կլինի 4, ցերեկը 17 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը 14, ցերեկը 26 աստիճան տաքություն։